որոշել տեղակին, որ հարցի լուծումը Հայաստանի Հանրապետությունի վրայից, ոչ թե գծեց այլ պայմանավորվածության համաձայն, առևտրի համաշխարհային կազմակերպության հետ պետք է այդ հպանակությունները վարի Եվրասիական տնտեսական միությունը։ Հիմա թե ինչպես է այդ գործընթացը գնում, այդ բանակցությունները վարվում է թե ոչ, այդ բանակցությունների արդյունքում ինչ պայմանավորվածություն ձեռք բերել։ Կարծում եմ Եվրոմիությունն է երևի ինքը ինդիկատիվ ունի կամ հաշվի առել այս հանգամանքը, որ բոլոր դեպքերում չլուծված հարցեր կան առևտրի համաշխարհային կազմակերպության հետ։ Եվ այդ չլուծված հարցերը եթե լուծում ստանան, կարծում եմ կբավարարի նաև Եվրոմիության, եւ այդ հարցը կփակվի, բայց այսօր որպես այդպիսի հարց, որ բաց կա։ Իսկ ընդհանուր առմամբ այն ինչ որ գրված է, թվում նաև խոսքը մակրոտնտեսական քաղաքականության մասին, բանկային համակարգի մասին, ֆինանսական համակարգի մասին, այդտեղ նաև վիճակագրության մասին, աուդիտի մասին, փաստորեն կա, բայց այդ ամեն ինչն էլ հետաքրքիր ձևով ներկայացված, դրվում է, որ համատեղ քննարկումների արդյունքում սա պետք է լուծվի, որը շատ բնական է, այդպես է պետք լինի, այնտեղ նույն ֆինանսական մակրոտնտեսական քաղաքականության հետ կապված խնդիրների թեադրայժ դին իրենք ինչ-որ միջամտություն կանան, կենտրոնական բանկի անկախության մասին է խոսում, դեկուս մինչև հիմա մեր մոտ ոնց որ թե կենտրոնական բանկի հետ անկախության հետ կապված խնդիր չկար, կարող է իրենք անհանգստություն ունենա, նույնիսկ գնաճի մասին է խոսում եւ այլն եւ այլն, այսինքն ինքը փաստաթուղթը այս ուսումնասիրություններից, որ նայում ենք, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները բարեխղճություն ցուցաբերեն իրականացնելու համար, ես համար օգտակար կլինի, եւ ես ինքս հույս ունեմ, որ ես փաստաթուղթը կստորագրվի, ես ինքս ցանկություն ունեմ դեպի հույսը դերևս չեմ կարող ասել, որտեղ որը դեպի 13 թվականի շատ հերոջի փորձը հիշում ենք, եւ համոզված եմ, որ կարողան նույնիսկ հաջողության դեպքում դավագույն օրինակը հանդիսանար Եվրասիական տնտեսական միություն եւ Եվրոմիության այս սկզբունքների համատեղելիության, եւ գրեթե այն մոտեցումը, որ 13 թվականին նույն Եվրոմիությունն էր ցուցաբերել, երբ որ ասում էին կամ-կամ եւ երջին ասում, եւ այդ եւ կամ-կամը շատ խիստ է դրված, նույնիսկ քաղաքական ինչ-որ պահանջի ձևով էր դրված, որը Հայաստանի Հանրապետությունը կամ-կամի դեպքում ընտրեց Եվրասիական տնտեսական միությունը։ Այս սա իմ կարծիքով այն տարբերակն է, որ հնարավորություն է տալիս եւ տարբերակ օգտագործել։ Ինչ վիճակ ունենք, եթե մենք նայում ենք, տեսնում ենք, որ կարծես թե ապրանքներն են այստեղ ներկայացված, ապրանքների արտանում եւ ներմուծումը Եվրամիության հետ, կարծես թե վիճակը փոքրի շատ է ստաբիլ է, այսինքն եթե մենք նայում ենք, չկա իրական ինչ-որ տատանումներ, հա, դինամիկ, նորմալ այս առումով զարգացումը, ու 24% առևտրաշրջանառություն, հասկանալ է, Ռուսաստանի Դաշնությունից հետո երկրորդ, մոտ 600 միլիոն եվրոյի կարգի ներմուծում, 330 միլիոն եվրոյի արտանում, ի դեպ 2017-ին շուրջ 18% առաջի կիսամյակի արդյունքները նաև աջակցվել, եթե մենք դիտարկում ենք, այսինքն կարծես թե զարգանում է, բայց եթե մի այդ իմ համար կարևոր է քանակականից բացի որակականը, հիմա նայում ենք ինչ ենք արտանում, ինչ ենք ներմուծում, հա, տեսնում ենք ՀՀ-ից դեպի ԵՄ 49%, ոչ թանկարժեք մետաղները 25.5 հանքահումքային, տեքստիլ երրորդն է, թանկարժեք մետաղը, սա ադամանդն է, որը որ երկգոմանի արտացոլվում է, եւ 6% էլ 26% էլ գնել է սննդամթերքը։ Թարապես տնտեսական մեջ կա կենտրոնացվածության հասկացություն, աշխարհական տարբեր մեթոդներ կա, Հերֆինդալ, Հիրշմանյան բանաձևով կարող ես հարցնել, օրինակ հիմնական 4 խոշոր, այսպես ասած, չէ, խոշոր մատակարարների, տվյալ դեպքում, եթե շուկայի խաղացողների մասնաճյուղը, սովորաբար եթե 70%-ից բարձր, դա համարվում է բարձր կենտրոնացվածություն ունեցող շուկա։ Հիմա մենք նայում ենք Հայաստանի պարագայում 5-ն են նշել, բայց 4-ը, որ հարագումարանեք, 95%, այսինքն մենք մեծապես այդ դիվերսիֆիկացիա աստվածը, որ խոսում ենք, չգիտեմ, անհիշելի ժամանակաշրջանից, այդ դիվերսիֆիկացիան, օրինակ Եվրամիության դեպքում, մենք տեսնում ենք, որ առնվազն չի նկատվում։ Հիմա երբ որ մենք դիտարկում ենք, օրինակ, Եվրամիությունից, այստեղ պատկերը ամբողջովին լրիվ հակառակն է, հասկանալի է, առաջինը 23% մեքենասարքարներ, տեքստիլ, երկրորդը քիմիական նյութեր, ասացի ադամանդը պատրաստի սննդամթերք խճի խմիչք ծխախոտ, եւ 6% է դա հիմնական թանկարժեք մետաղներ, ադամանդը։ Հիմա տեսնում ենք, այստեղ 60%, այսինքն Եվրամիությունը ավելի դիվերսիֆիկացված տնտեսություն է եւ ավելի դիվերսիֆիկացված, այսպես ասած, նրանց հարաբերությունների հետ, քան մեր, այսինքն մենք ունենք բարձր այս առումով դիվերսիֆիկացիոն խնդիրներ։ Ճիշտ ասած, իմ կարծիքով նրանք, ովքեր որ շատ գերագնահատում են այս համաձայնագիրը, կամ չեն կարդացել, կամ չգիտեմ ինչ շահեր են մնում,
որ ներկայացնեմ, որովհետև երբ որ դու ուսումնասիրես, հասկանում ես, որ սրատնտեսական էֆեկտը այնքան էլ մեծ չէ։ Ու փորձենք հիմնավորենք, ինչի առաջնը։ Մենք չունենք ընդհանուր սահման, հետևաբար ծախսերն են բավականաչափ մեծ լինելու տրանսպորտային, լոգիստիկ եւ այլն։ Երկրորդը, մենք արդեն իսկ ունենք GSP+ համակարգ, որը մեծ հաշվով արտոնությունների մեծ փաթեթ է տալիս։ Իհարկե դուք կարող եք ասել, եթե մենք համաձայնենք իր չստորագրենք, կարող է GSP+-ը վերանա եւ այլն եւ այլն, կարող է, հա, բայց այս պահի դրությամբ, եթե մենք ամրագրում ենք, մենք ունենք արտոնյալ, այսպես ասած, պրեֆերենցիալ առևտրի ռեժիմ։ Երրորդը, Հայաստանի Հանրապետությունը ամենալիբերալ տնտեսական քաղաքականություն ունի, եթե մենք ուսումնասիրենք օրենքը, ոչ թե պրակտիկա, հա։ Օրինակ շատ ուսումնասիրություններ կա, որ ԱՀԿ-ի անդամակցությունը, երբ որ 2003 թվականի փետրվարին եղել է, Հայաստան ամենավատագույն պայմաններով անդամակցած երկրներից մեկն է, մի երկիր էլ անշում, մասին դիշնասը չեմ հիշում, ինքը երկրորդն ամենավատագույնն է, հա, մամուլ է, որ փորձեք, իդեպ պարոն Ջերբաշյանը ու հարցնեք, ինքը ավելի մանրամասնացված այս մասով կասի, այս մասով եթե մենք դիտարկում ենք, մենք բավականաչափ ամեն ինչը բացել ենք, և դա այնպես չի, որ մենակ լավ բաներ է, որովհետև հատկապես կարճ ժամկետում սովորաբար ընդունված է, որ դու պետք է փորձես տնտեսությունը մրցակցային առումով կառուցես, նոր փորձես համատարար մրցակցությունը բերես, հակառակ դեպքում օրինակ եթե ամեջ բացվես, շատ ֆիրմաներ կարող են եւ գալ եւ գործել։ Այսինքն այս առումով մենք, քանի որ նաեւ առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք, իսկ տնտեսական բաղադրիչը մեծապես նաեւ ռոմներով ԱՀԿ-ի հետ է կապված, եւ առավել եւս ԱՀԿ-ի շրջանակներում նույնիսկ ունենք ամենալիբերալ, ասես ասած, տնտեսական քաղաքականություններից մեկը, այս առումով էլ պետք չի գերագնահատել, որ ես ինչ մի տարբերություն ա լինելու, հա։